Ժողովուրդ ջան, հիշում եք, որ ասում էր նախկին ղեկավարները գնացել են, ուրիշ ղեկավարների կոշիկներ են լիզել։ Իրանք գնացել են, կզել են ու Ալիևի կոշիկներն են լիզել։ Մենք տենց ղեկավար ուզում ենք։ Սրանք ասում էին, որ Թուրքիան շարունակում է իր ցեղասպան քաղաքականությունը, որ պատերազմի մեջ Արցախյան 44-օրյա ակտիվ մասնակցություն ա ունեցել։ Հիմա ինչ են ասում։ Ինչ ունենք սրանց 8 տարվա գործունեության արդյունքում, ինչի առջև ենք մենք կանգնած։ Մենք այսօր ունենք մի պատկեր, երբ որ հազարավոր մայրեր Եռաբլուրում գրկում են իրենց որդիների սառը շիրիմները։ Իսկ իրենք նույն ջերմությամբ գրկում են Էրդողանի գիրքը։ Մենք տենց իշխանություն ուզում ենք։